Ամեն տարի հուլիսի 3-րդ կիրակի օրն Ալավերդիները նշում են միանգամից 3 քաղաքի մետալուրգի ու հանքագործի օրը, ինչպես նաև Ալավերդում պղնձ արտադրության հերթական տարեդարձը։ Օրը տոնական էր վաղ առավոտից ու շարունակվեց մինչև ուշ 3-ով։ Հայտնի է, որ Ալավերդին քաղաքի կարգավիճակ ստացել է 1938 թվականին, սակայն դեռևս հույն պատմիչներն են գրել հայկական պղնձի մասին, իսկ քնագետներն էլ իրենց հայտնաբերած հնագույն հալոցքների հետքերով ու պղնձի մնացորդներով վկայեցին, որ խոսքը վերաբերում է մեր տարածաշրջանին։ Պղնձարտադրությունը տարբեր ընդմիջումներով հասել է մինչև 18-րդ դար, իսկ 243 տարի առաջ հույների կողմից սկսված նոր պղնձաձուլության պատմությունը կարճատև ընդմիջումներով շարունակվում է մինչև հիմա։ Այս ամենի պատճառով կարելի է ասել, որ հանքագործի, պղնձագործի և Ալավերդու երատոնը մեր քաղաքի գլխավոր տոներից է ու խորհրդանշական է, որ երատոնի մեկնարկը տրվում է 12-րդ դարի հրաշքառույցներից մեկի Ալավերդու խորհրդանիշ պատմական կամուրջի հարևանությամբ։ Ելույթներ են ունենում քաղաքի տոնից մեկ շաբաթ առաջ մեկնարկած Իմ հնամի Ալավերդի փառատոնի մասնակից երաժշտական խմբերը։ Բացված է ալավերդի նկարիչների ստեղծագործությունների ցուցահանդես, որի հարևանությամբ շարունակում են ստեղծագործել քաղաքի նկարիչները նրանց սաները։ Այսօր կամուրջի թեմաներով ենք ստեղծագործում գեղեցիկ բնություն, գեղեցիկ ամեն ինչ։ Ես նկարում եմ քարի կամուրջը, եկել ենք Էջուտների, բավականին աշխույժ է անցնում առօրյան փառատոնի շրջանակներում, կցանկանայի, որ բավականին հաճախ կազմակերպեն այսպիսի միջոցառումներ, որովհետև բավականին հաճելի է և մեր քաղաքն ունի այսպիսի միջոցառումների պակաս։ Քաղաքի տոնին մասնակցելու ու ալավերդիներին շնորհավորելու են եկել բազում հյուրեր, գուգարած թեմի առաջնորդը Հայաստանի Հանրապետության մշակույթի փոխնախարարը և այլն։ Կարելի է նաև էլ ավելի խթանել այն ներուժը, ինչ որ ունի Ալավերդին, օրինակ մշակութային տուրիզմը, այնպիսի գոհարներ, որոնք որ կան թե Ալավերդիում, թե շրջապատում, սանահին հաղպատը, օձունը, չգիտեմ, շատ և շատ, դա ես միայն խոշոր վանական համալիրները շեշտեցի, կարող են միայն իսկապես դրական ուրեմն արդյունք տալ մշակութային զբոսաշրջության խթանմանը։ Մարզպետ դառնալուց հետո էլ Արթուր Ալբանդյանը մշտապես շարունակում է մասնակցել իր համար սիրելի այս երատոնին, որի նախաձեռնողներից է նաև։ Ինչպես միշտ, մարզպետը դատարկաձեռն չի եկել և ACP ընկերության տեխնիկական արտադրամասի տեխնիկ Ռոբերտ Գաբրիելյանին մետալուրգիական արտադրամասում ունեցած մեծ ավանդի համար, ինչպես նաև Ալավերդու բժշկական կենտրոնի սրտաբան Քնարի Խաչատրյանին Թումանյանի տարածաշրջանի առողջապահության ոլորտում ունեցած մեծ հաստակի համար պատվոգիր ու դրամական պարգև է հանձնում։ Ընդհանրապես մարզի համայնքների տոներին իմ տրամադրությունը չափից դուրս բարձր է, առավել բարձր է հատկապես, երբ որ Ալավերդու տոնն է, որովհետև իմ ծննդավայրը Ալավերդին է, որովհետև ես մինչ օրս ապրում եմ Ալավերդում և իմ ընտանիքը գտնվում է Ալավերդում, այսինքն սա ինձ համար ընտանեկան տոն է։ Քաղաքի պատմության մեջ հետք թողած նրա զարգացման ու շենացման գործում ավանդ ներդրած մարդկանց շնորհակալություն հայտնեց նաև Ալավերդու քաղաքապետարանը։ Մեծ արման խոսքերից ու պատվոգրերից բացի Արտավազդ Վարոսյանը պատվոգրեր ու այլ պարգևներ հանձնեց 9 ալավերդցիների, 3 ալավերդցիների նաև առողջարանի ուղեգրեր։ Երկարամյա աշխատանքային գործունեության համար քաղաքապետի պատվոգրին արժանացավ նաև Ակներ թաղամասի բնակիչ Սանդրո Հակոբյանը, Մարտուն Յոլչինյանը։ Եկել ենք մասնակցելու անպայման, շատ ուրախ ենք, գոհ ենք, որ մեր քաղաքի տնունդը միշտ նշվում է, միջոցառմանը ներկայացավ, որովհետև կարևոր բան էր էլի։ Իմ աշխատանքը շատ բարձր է գնահատվել, ես խորին իմ շնորհակալություն եմ հայտնում։ Ալավերդու քաղաքապետ Արտավազդ Վարոսյանն իր ելույթում նշում է, որ նման տոնակատարությունները նաև լավ առիթ են անցած ուղին վերլուծելու համար, նաև հնարավորություն խոսել բաց թողումների ու ձեռքբերումների մասին, արժևորել ու գնահատել այն ամենը, որ ձեռք է բերվել նախ և առաջ անմնացորդ աշխատանքային նվիրումի ու արարումների արդյունքում, նաև գնահատել այդ ամենի մեջ իրենց աշխատանքային նպաստը բերած մարդկանց։ Նման մարդիկ մեր քաղաքում շատ են, դրանք բժիշկներ են, մետալուրգներ, հանքագործներ, մանկավարժներ ու ամենաբազմազան մասնագիտությունների տեր ալավերդիներ։ Քաղաքի օրը իսկապես լավ խորհուրդ ունի, յուրահատուկ կամուրջ է, անցյալի, ներկայի, ապագայի, և ես այս տոնական առիթով շնորհավորելով իմ բոլոր համակարգացիներին տոների կապակցությամբ ցանկանում եմ կոչանել ավելի համախմբված լինել, համերաշխ լինել։ տոնական առիթը իհարկե շատ հարմար է, որպեսի մենք նաև մեծարենք,
մեր վաստակա շատ համակարգացներին։ Հաշվի առնելով բազմամյա մանկավարժական գործունեությունը, մատաղ սերնդի կրթության ու դաստիարակության գործում ունեցած մեծ ավանդը հրապարակվում է Ալավերդու ավականու որոշումը, որով տոնի արդիվ Ալավերդու պատվավոր քաղաքացու կոչում է շնորհվում վաստակաշատ մանկավարժ Հայաստանի Հանրապետության վաստակավոր ուսուցիչ Սուրեն Իսրայելյանին։ Սուրեն Իսրայելյանը շուրջ 60 տարի կրթել ու դաստիարակել է ալավերդցիների մի քանի սերունդ, ղեկավարել ժամանակին քաղաքի ամենահեղինակավոր մաթեմատիկական թեկում ունեցող դպրոցը, որ համարվում էր ղեկավար ու մանկավարժական կադրերի դարբնոց, իսկ շրջանավարտ դպրոցականներից շատերն այսօր հայտնի են ոչ միայն մեր քաղաքում, այլև հանրապետությունում։ Երբ մարդը նկատվում է ըստ իր ծառայության, իր վաստակի, ժողովրդի մեջ ունեցած իր դերի, սա գնահատելի է։ Շնորհակալ եմ քաղաքապետից, մարզպետից, բոլոր մարդկանցից, որոնք կազմակերպել են միջոցառումը։ Հայ ժողովրդի ճարտարապետական շինարական գործունեության ուսումնասիրությանը նվիրված բազմամյա գործունեության ու վաստակի, ինչպես նաև Ալավերդուն մատուցած ծառայությունների համար Ալավերդու պատվավոր քաղաքացու կոչում շնորհվեց նաև ճարտարապետության դոկտոր պրոֆեսոր Հայաստանի Հանրապետության գիտության վաստակավոր գործիչ Գառնիկ Շախկյանին։ Գառնիկ Շախկյանը իր աշխատանքային գործունեությունը սկսել է Ալավերդուն որպես քաղաքի ճարտարապետ։ Հենց նա է նախագծել քաղաքապետարանի շենքը Հայաստանում խորհրդային կարգերի հաստատման 50-ամյակի նվիրված հուշարձանը և այլ բնակելի ու հասարակական նշանակության շենքեր։ Չնայած երկար տարիներ ապրում է Երևանում, սակայն երբեք չի կտրել կապն ու մտերմությունը հարազատ քաղաքի հետ։ Թե գիտական, հետազոտական, թե պրակտիկ գործնեության աշխատել է, ինչ որ չափով օգտակար լինել, և այդ կոչումը ինձ պարտավորեցնում է առավել ևս հոգատար, ուշադիր, ինչով կարող եմ աջակցել, օգտակար լինել իմ հարազատ քաղաքին։ Տոնակատարության շրջանակում մեդալների արժանացան նաև մահապարտների գնդի անդամները։ Արծիվ մահապարտների միության նախագահ գեներալ մայոր Աստվածատուր Պետրոսյանը պաշտպանության նախարարի և Արցախի Հանրապետության նախագահի հանձնարարությամբ պարգևներ հանձնեց այն ալավերդիներին, ովքեր իրենց կյանքն են նվիրել հայրենիքի պաշտպանությանը և առաջին իսկ օրից մասնակցել են Ղարաբաղյան պատերազմին։ Լեռնային Ղարաբաղի արիության մեդալով ու Վազգեն Սարգսյան շքանշանով պարգևատրվեցին ալավերդի 15 մահապարտներ, որոնցից երկուսը Սերյան Մարկարյանն ու Լադիկ Հակոբյանը հետ մահու։ Միշտ բարության տոն է, միշտ Ալավերդու դեմքին ժպիտ կա Ալավերդցու, չնայած շատ դեպքերում աշխատանք չկա։ Մեր շնչող քաղաքը բազմաթիվ մետալուրգիական և այլ տնտեսական հիմնավոր քաղաք արտոնաբերական քաղաք լինելուց բացի բնության են ծոցումը, որտեղ մարդու հոգում իսկ ծաղիկներ ու բանաստեղծություն է արտանում։ Եվ այստեղ բազմաշնորհաշատ է նկարիչներից սկսած, առաքելությունը այն էր, որ ևս մի անգամ ուղերցղենք ու ասենք բազմությունը, սերունդը իմանա, թե նրանք ինչ հաստատակամ են մահապարտ գրվել այն 500 մահապարտներից, որոնց համար հայրենիքը ամենագլխավորն էր և ապրել մեռնելու հավանականությունը 50-50 էր, չէ՞։ Երատոնը նաև առիթ է քննարկելու Լոռու մարզի և հատկապես Թումանյանի տարածաշրջանի ու Ալավերդի քաղաքի սոցիալ-տնտեսական զարգացման հեռանկարները, ամփոփելու Վալեքս խմբի ընկերությունների արտադրական հաջողությունները, խոսելու ապագայի հեռանկարների մասին։ ACP ընկերության նիստերի սրահում Լոռու մարզ պետ Ալավերդու քաղաքապետը, Վալեքս խմբի ընկերությունների ղեկավարները, նախագահ Վալերի Մեջլումյանը, ACP ընկերության գլխավոր տնօրեն Գագիկ Արզումանյանը, տարածաշրջանային տնօրեններ Նիկոլայ Ֆիոֆանով ու Ռուբեն Պապոյանը և ուրիշներ։ Քննարկմանը հրավիրված էին նաև լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Լրագրողներին հետաքրքրում էր արտադրության ծավալների ներկավիճակը։ Վալերի Մեջլումյանը նշեց, որ լեռնահանքային արդյունաբերության շուկայում մրցունակ լինելու համար առաջին հերթին անհրաժեշտ է տնտեսական սերտ կապեր ունենալ տարբեր երկրների հետ, իսկ դրան հասնելու միակ ուղին կանխատեսելի և երկարատև կայուն ճանապարհների առկայությունն է, այդպիսին կարող է լինել երկաթուղին։ Սա կարևոր նախապայման է արտադրանքը արտահանելու համար, այդպիսի կարող են լինել օրինակ ծծմբաթթուն, որը ստիպված կլինեն արտադրել մաքուր պղնձի արտադրություն գործարկելու դեպքում։ Քանի դեռ անհնար է երկաթուղային կապ հաստատել, ասենք, ռուսաստանյան շուկայի հետ, անորոշ է նաև մաքուր պղնձի արտադրության հեռանկարները։ Խտանյութ արտադրել և այդ ասպարեզ ու մրցունակ լինել արտահանելով այդ խտանյութը, դա լուրջ ապագա ունի ուղղություն այսօրվա վիճակում։ Իսկ ժամանակակից պղնձազուգարան վերջնական ինչ-որ ապրանքներ, լարեր, կաբելներ և ուրիշ ապրանքներ պղնձից
նկատունանալով, որ դա պահանջում է լուծել նաև ծծմբատթի հարցը, դա ավելի մեծ ցաներ խնդիր է եւ դա կապված է ոչ միայն ցանկությունից եւ ոչ միայն գումարներից, որոնք կարող են ներգրավեն կամ ներդրվեն այդ ասպարեզում։ Ընկերությունների նախագահը խոսեց նաև Լեռնային Ղարաբաղում շահագործվող Կաշենի պղինձ մոլիբդենային հանքավայրի մասին, որն արդեն շուրջ կես տարի է շահագործվում է։ Վալեքս խմբի ընկերությունների կողմից Կաշենի հանքավայրի շահագործման եւ ենթակառուցվածքներով ապահովման համար շուրջ 30 միլիոն դոլար է ներդրվել։ Հանքավայրի հաստատված պաշարները կազմում են շուրջ 50 միլիոն տոննա։ Ինչպես դրմբոնում, այնպես էլ Կաշենի հանքավայրում մեծ թվով Ալավերտցիներ ու Թումանյանի տարածաշրջանի մասնագետներ են աշխատում, այնպես որ Լեռնային Ղարաբաղում ընթացող աշխատանքներն ու արտադրությունն ուղղակիորեն կապված են նաև ընդհանուր մարզի ու հատկապես Թումանյանի տարածաշրջանի շատ բնակիչների սոցիալ-տնտեսական վիճակի հետ։ Ամենամիջ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունից մի քանի տասնակ միլիոն դրամ է մտնում տարածաշրջան, որն էական ազդեցություն է թողնում մանր ու միջին բիզնեսի դրամական ներարկումների վրա։ Լեռնահանքային արդյունաբերությունը մարզի ու Թումանյանի տարածաշրջանի զարգացման գործի առաջին փուլում կարող է ունենալ լոկոմոտիվի ազդեցություն, որն առաջին հերթին կլուծի ենթակառուցվածքների հետ կապված հարցեր, ասում է Մեջլումյանը։ Սա ոչ թե տնտեսական ծրագիր է, այլ գործարարի երազանքն է, որը քայլ առ քայլ փորձում է կիրառել։ Օրինակ, Թեղուտում հանքավայրի շահագործման ընթացքում ընկերության կողմից շուրջ 110 կիլոմետր ճանապարհներ են կառուցվել։ Կառուցվում է նաև հզոր էլեկտրական ենթակայան։ Սա կարող է խթան հանդիսանալ ցանկացած ներդրողի համար Թեղուտում կամ Շնողում հիմնելու նոր արտադրություն, իսկ զբոսաշրջության զարգացման առումով ընկերությունում լուրջ ծրագրեր կան։ Թեղուտում ընկերության կողմից կառուցվել է բարձրակարգ հյուրանոցային համալիր, կապված հանքավայրի փիրուզի քանակի հետ առաջիկայում կսկսվի նաև կիսաթանկարժեք զարդերի արտադրություն։ Փիրուզի քարից կանայց զարդարանքների հետ կապված գծերով զբոսաշրջային կամ թե այն գծերը, որոնք կապված են զուտ մասնակցելու եւ գալ հյուր զուտ հենց Ալավերդի կամ Թեղուտ, որպեսզի այսպես կոչեցյալ ցանը արդյունաբերական զբոսաշրջությունը նույնպես հետաքրություն իրենց ներկасնի։ Հաջորդ տարվա երկրորդ երամսյակում արդեն կշահագործվի Թեղուտի պղինձ մոլիբդենային հանքավայրը, ասում է Վալերի Մեջլումյանը։ Թեղուտ և Հարագից գյուղերում հանքավայրի ենթակառուցվածքների դեռևս շինարական փուլից է նկատելի այս գյուղերի սոցիալ-տնտեսական զարգացումը, իսկ հանքավայրի շահագործումից հետո այն առավել նկատելի կլինի։ Լոռու մարզպետը ևս նշում է, որ մարզի տնտեսության զարգացման համար անփոխարինելի է հատկապես արդյունաբերության ճյուղը։ Լոռու մարզը տնտեսական զարգացման 3 հիմնական ուղղություններ ունի։ Առաջինը հենց արդյունաբերությունն է, երկրորդ ուղղությունը գյուղատնտեսությունն է, քանի որ մարզի 113 համայնքներից 105-ը գյուղական համայնքներ են և մարզի զարգացման երրորդ ուղղությունը զբոսաշրջությունն է։ Արդյունաբերությունը տարածաշրջանի զարգացման հիմնասյունն է եղել դեռևս խորհրդային տարիներից։ Մենք առաջին տեղում գտնում ենք, որ Լոռու մարզի տնտեսության զարգացման հենց առաջին տեղում դա արդյունաբերությունն է, որը գաղտնիք չկա դրանում։ Երկրորդ ճյուղը իհարկե գյուղատնտեսությունն է, որը նորից եմ կրկնում համեմատել հնարավոր չի ծավալների առումով։ Ուշադրությունը ամբողջությամբ կենտրոնացված է նաև այդ 105 համայնքներով, որպեսզի գյուղատնտեսությունը զարգացնենք։ Այս առումով կառավարությունը լուրջ ծրագրեր ունի և գյուղնախարության հետ համատեղ մասպետանը իրականացնում են այդ ծրագրերը։ Իհարկե դեռ անելիքները շատ են այդ ոլորտում։ Իսկ տնտեսության երրորդ ամենակարևոր ճյուղը մենք համարում ենք դա տուրիզմի զարգացումը, որը հատկապես Թումանյանի և Ստեփանավանի տարածաշրջանում մեծ հեռանկարներ ունի և մենք համոզված ենք, որ այս 3 կարևոր ուղղությունները անպայման մեծ հնարավորություն կտան տնտեսությունը այս վիճակից հանել։ Քննարկումից հետո ֆլորաժամանցային կենտրոնում Եռատոնի արթիվ տրվեց պաշտոնական ճաշ, որտեղ նույնպես տեղի ունեցավ հանդիսույթ նվիրված տոնին։ Մասնագիտական տոնի արթիվ պատվոգրով ու դրամական պարգևով պարգևատրվեցին ACP և Թեղուտ ընկերությունների այն աշխատակիցները, ովքեր տարվա ընթացքում աչքի են ընկել իրենց լավ աշխատանքով։ Ինձ համար մեծագույն պատիվ է, որ ասենք մարդու աշխատանքը գնահատվում է։ Իհարկե նման տոների կապակցությամբ, որ ասենք լրիվ Ալավերդին, լրիվ Վերջը մեր հանրապետությունն է տենում, որ ասենք ողովա։ Ու ես ասենք շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր վերնախավին, մեր տնօրեններին, որ ասենք նման մարդկանց աշխատանք գնահատում են և տեղ են տալու, դա մարդուն հոգեպես կարելի ասել ռուսենալ մարալի դուխը պատնիմա այդ։ Ես զգացված եմ, որ ինձ իմ աշխատանքը գնահատվել է, շնորհակալություն եմ հայտնում Վալեքս ընկերությանը,
որ նման միջոցառումներ եք կազմակերպում։ Ցանկանում եմ բոլոր աշխատողներին աչալուրջ աշխատանք, մասնագիտության մեջ գիտելիքների խորացում եւ ցանկանում եմ բոլորին լուսավոր ապագա։ Հանուրարման փոշոր դրամական պարգևներ ու պատվովներ ստացան Վալեքս խմբի ընկերությունների կազմում աշխատող 4 տասնյակից ավելի աշխատագիցներ։ Մենք մեզ լավ ենք զգում, աստվածա ձեր գործեր հաջողությունը լինի նման միջոցառումներ։ Շատ եղե, մենք էլ ուղար ձևով աշխատենք։ Լավ եք Եփանի։ Մեր ղեկավարության հետ միասին ամեն տարի այս ժամանակ միջնենք նշում ենք մեր մասնագիտական տոնը։ Երբ որ բարձանում ենք մեր տարածք եւ տեսնում ենք այն ահռելի աշխատանքը, որ կատարում է մեր ձեռնարկությունը, անկախ քեզանից արդեն բարձր տրամադրության մեզ ներկայանում։ Իսկ հանքափորի ու մեկ էլ մետալուրգի օրը առանձնահատուկ շուկով ենք նշում ամեն տարի։ Մարզի ու քաղաքի ղեկավարությունը արդյունաբերության զարգացման մարզային ծրագրերն առավելապես կապում են ACP եւ Թեղուտ ընկերությունների հետ։ Շուրջ 243 տարի այս տարածաշրջանում հանքարդյունաբերությունը մեր տնտեսության զարգացման առաջին տեղում է, եւ այս առումով ես համոզված եմ, որ Թեղուտից հետո այն նոր թափ է ստանալու եւ ստեղծվելու են նոր աշխատատեղեր, բնականաբար տնտեսության զարգացումը կասկած շատ ավելի լավ կլինի, քան մենք կարծում ենք։ Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջրումյանը նշում է, որ արդեն հաջորդ տարի կավարտվեն Թեղուտու մեծածավալ շինարական աշխատանքները եւ հանքավայրը կշահագործվի, որի արդյունքում ոչ միայն մարզի, այլ ամբողջ հանրապետության տնտեսական ցուցանիշները 5% աճ կգրանցեն։ Եթե նկատի ունենանք, որ խոշորագույն Քաջարանի պղինձ մոլիբդենային հանքավայրը փաստորեն հայտնի է եղել եւ սկսել են փաստորեն արդեն արդյունաբերական աշխատանքները զուտ 1941 թվականից, դա նշանակում է, որ արդեն 70-ից ավելի տարիա չեն ունեցել խոշոր նոր հանքավայր փաստորեն։ Այդ տեսակետից իսկապես դա Հայաստանի տնտեսության համար լուրջ երևույթ է։ Երկրորդն է լինելու Քաջարանի պղինձ մոլիբդենային հանքավայրից հետո երկրորդ հանքավայրը, եւ միանգամից ունենալով հզորություն առաջ փուլում 7, ապագայում 12 միլիոն տոննա հանքաքարի հանել եւ վերամշակում։ Ընկերության աշխատակիցներից բացի քաղաքի օր տոնակատարության շրջանակում Վալերի Մեջրումյանը պարգևներ հանձնեց նաեւ Ալավերդուն մատուցած ծառայությունների համար։ Սովետական միության ժամանակ գործարանում 45 տարի աշխատել եմ, 6 տարի կոմանդիրով ու մեմել է իրանց կողմից Մոնղոլիայում, 2 ամիս գնացել եմ էլի կոմանդիրով Կակուս կամենագործ, այսպիսի ղեկավարներ շատել են, ավելի շատ շահույթ ունենան, որ կայնան ժողովրդին նորմալ ապահոված պարգևատրումը կատարի։ Պարգևատրվեցի նաև Ալավերդու պատվավոր քաղաքացիներ Սուրեն Իսրայելյան ու Գարնիկ Շախկյանը։ Հայաստանի հանքագործների եւ մետալուրգների միության մեդալով պարգևատրվեց նաեւ ACP եւ Թեղուտ ընկերությունների միացյալ արհեստագործական կազմակերպության նախագահ Հովսեփ Մնացականյանը։ Քաղաքի տոնին մարդաշատ էր նաեւ Հայաստանի ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղը, որտեղ այս անգամ ոչ թե նկարների, այլ Թումանյանի տարածաշրջանի գրողների գրքերի ցուցահանդես էր։ Լորեցի ստեղծագործողների գրքերը մեկ վայրում տեսնելու համար պատկերասրահում էին նաեւ Counterpart International միջազգային կազմակերպության ներկայացուցիչները։ Ընթերցասեր հանրությանն է ներկայացված Թումանյանի տարածաշրջանի 50-ից ավելի հեղինակների գրքեր։ Ներկայացված գրքերի հեղինակներից մի քանիսը ներկա էին ցուցահանդեսին։ Պատկերասրահի Նորեն Ռաֆայել Ջավախյանն ասում է, որ ոչ գրքային մեր ժամանակներում ցուցահանդեսը եւս մեկ փորձ է մատաղ սերնդին գրքին ու գրականությանը մոտ պահելու համար։ Հուլիսի 21-ը յուրահատուկ տոներ նաեւ Ալավերդի ֆուտբոլասերների համար։ Մետալուրգ մարզադաշտում կայացավ Սերգեյ Զատիկյանի անվան հուշամրցաշարի կիսաեզրափակիչ եւ եզրափակիչ խաղերը, որի ավարտին պարգևատրվեցին հաղթող թիմերն ու աչքի ընկած խաղացողները։ Մրցաշարը նշեմ, որ մենք նախկինում էլ ենք անցկացրել, ուղղակի 3 տարի մրցաշարը չենք անցկացնում։ Հիմա քաղաքապետանի օժանդակությամբ, անես բարեգործական հիմնադրամի ֆինանսավորման այս ամեն ինչը անցկացվեց։ Իսկ 25-ի վանական համալիրում
հյուսիսային համալսարանի Ալավերդու մասնաճյուղի 2012-2013 ուսումնական տարվա շրջանավարտների ավարտական հանդեսն է, որի ընթացքում շրջանավարտները ստացան իրենց ավարտական դիպլոմները։ Դիպլոմների հանձնման տեղը պատահական չէր ընտրված։ Սանահին Իվանական համալիրում է գործել միջնադարյան համալսարանը։ Հյուսիսային համալսարանը անցած ուսումնական տարում ավարտեցին 41 բարձրագույն և 11 միջնակարգ մասնագիտական կրթությամբ երիտասարդներ, որոնցից 4-ը գերազանցությամբ։ Ուսանողներին իհարկե կմաղթեմ, որ անպայման սովորեն, քանի որ եթե ունենան լիարժեք գիտելիքներ, ապա կարող են հասնել արդյունքների։ Շիգրես, ինչի թյուր կարծիք է, որ միայն ֆինանսական միջոցներն են այդ ամենին հասցնում։ Ցանկանում եմ, որ յուրաքանչյուր շրջանավարտ իր տեղը գտնի այս կյանքում, աշխատանք ունենա ամենակարևորը։ Քաղաքի մետալուրգի ու հանքագործի օրվա նվիրված տոնական միջոցառումները եզրափակվեցին Մետալուրգ մարզադաշտում։ Տոնական համերգի մեկնարկը տվեցին մեկ շաբաթ առաջ մեկնարկած Իմ Հնամիա Ալավերդի մշակութային փառատոնի մասնակից խմբերը։ Փառատոնը հնարավոր դարձավ իրականացնել Counterpart International միջազգային կազմակերպության ֆինանսական աջակցությամբ։ Այս կազմակերպության հետ Ալավերդի քաղաքն ունի համագործակցության 40-ամյա ծրագիր։ Իրականացվող ընթացիկ ծրագիրը կոչվում է քաղաքացիական նախաձեռնությունների և համայնքային զարգացման դրամաշնորհային ծրագիր։ Ստեղծված համայնքային աշխատանքային խումբը դեռևս ամիսներ առաջ որոշեց, որ ծրագրի շրջանակում իրականացվելու է մշակութային փառատոն։ Սա նաև առիթ դարձավ, որ Counterpart-ի Լոռու մարզպետարանի և Ալավերդու քաղաքապետարանի ֆինանսավորմամբ ընդհանուր առմամբ 7 միլիոն դրամ արժողությամբ գեղարվեստական խմբերի և մշակութային ու կրթական հաստատությունների համար ձեռք բերվեն գործիքներ, հագուստներ ու սարքավորումներ։ Իմ Հնամիա Ալավերդի մշակութային փառատոնը մեկ շաբաթվա ընթացքում շրջել է քաղաքի բոլոր թաղամասերում, ապահովել բոլոր թաղամասերի բնակիչների տոնական տրամադրությունը։ Փառատոնի ընթացքում ելույթներ են ունեցել հրաշամանուկներ, Պարային Համույթը, Սպիտակ գիծ երիտասարդ ռեփերները, Ալավերդու Պարի թատրոնի սաները, Լազուր ժողգործիքների համույթը։ Ելույթներ ունեցան նաև Ալավերդու թատերական ստուդիայի սաները։ Մշակութային այս փառատոնը քաղաքում անցկացվեց առաջին անգամ, սակայն այն կլինի ամենամյա, որը կարող է նպաստել զբոսաշրջության զարգացմանը և ինչպես թատերական լոռին, հենց հաջորդ տարի նաև այս փառատոնին մասնակցելու կգան հանրապետության այլ բնակավայրերից, հույս ունեն այս ծրագրի շրջանակում ձևավորված համայնքային աշխատանքային խմբի անդամները։ Իմ Հնամիա Ալավերդի մշակութային փառատոնի ավարտից անմիջապես հետո Մետալուրգ մարզադաշտում հյուրընկալեցին հանրապետության սիրված ու ճանաչված արտիստների, սակայն մինչ տոնական համերգի մեկնարկը պաշտոնական ելույթներ ունեցան Լոռու մարզպետը, Ալեքս խմբի ընկերությունների նախագահն Ալավերդու քաղաքապետը, Ալավերդու հոգևոր հովիվը։ Բոլորին շնորհավորում եմ այսօրվա տոնի կապակցությամբ և քաղաքի օրն է այսօր և լեռնագործների և մետալուրգների օրն է այսօր։ Եվ այսօր 343 տարի դարել մեր սիրելի հայերի քաղաք Ալավերդին։ Այսօր տոնում ենք նաև Գորդանի 243 ամյակը։ Ասելով հանքագործ և մետալուրգ, հասկանում ենք Ալավերդցի։ Ալավերդցի ասելով հասկանում ենք մետալուրգ և հանքագործ։ Իսկ շնորհավորում եմ այս անբաժանելի տոները։ Ցանկանում եմ, որ Ալավերդցու վաղվա օրը էլ ավելի պայծառ լինի։ Այսօր մեր մեծ ընտանիքի, մեր ընդհանուր տան Ալավերդու օր տոնակատարությունն է։ Միաժամանակ մենք տոնում ենք նաև մետալուրգների և հանքագործների մասնագիտական տոնը, այն մարդկանց, ովքեր տասնամյակներ և հարյուրամյակներ շարունակ հարկ ու պատիվ են բերել մեր քաղաքի։ Ալավերդիները լավատես են ապագայի վաղվա օրվա հանդեպ, իսկ Գերատոնն էլ առիթ է Ալավերդիների համար միմյանց շնորհավորելու, միասին նշելու քաղաքի ու Ալավերդու համար անչափ կարևոր այս տոնը։ Սա մետալուրգի, իսկական մետալուրգի օրն է, բերել են Ալավերդու օրն էլ են գցրել, դա հասկանալի է, ոչ մի բան էլ չկա, նշանակություն չունի։ Կարևորն է նա, որ լավ անցկենա, ուրախ անցկենա ժողովուրդը, տես ուրախացնում են, ուրախանան երեխաների, երեխաներին շատ նստած էլի։ Ուզենայի, որ մարդիկ մի քիչ ավելի փոխվեն դեպի լավը, ասեմ մի 20 տարի առաջ երևի ավելի մարդկային հարաբերությունը ավելի նենց արժեքների վերևեր։ Եթե սեն շուտ-շուտ լինի, մի քիչ էլ ոնց որ կմոռանանք էլի բերոտ ամեն հոգսերը, ամեն ինչից կթեթևանանք, ոնց որ ճիշտ առնուցապես չէ, բայց թե հոգեպես մի քիչ կթեթևանանք էլի։ Ելույթ են ունենում երիտասարդների շրջանում շատ սիրված երգիչներ, Արմո և Գևորգ Մարտիրոսյանները։
Սիրված աստղերի կատարումներն ուղեկցվում են Ալավերդիների պարերով։ Ուրախ տրամադրությունը թևածում է Մետալուրգ մարզադաշտում, որն այս անգամ առավել մարդաշատ է։ Սիրված ու ճանաչված հաղորդավար Արսեն Գրիգորյան Ալավերդիների հետ երատոնը նշում է արդեն 4-րդ անգամ։ Ասում է ամեն անգամ հաճույքով է գալիս Ալավերդի։ Այստեղ Ալավերդում հանդիսականի ջերմությունը տարբեր է։ Տարիներ շարունակ գալիս եմ ու ինձ համար էլ բան է, ձեր Ալավերդիների հետ հավասար ես էլ եմ այս տոնը տոնում ու շատ լավ է անցնում։ Կարևորը տրամադրությունն են, ինչ որ իրանք հաղորդում են, դրանից բեմում ելույթ ունեցողները ավելի են ոգևորվում ու ոնց որ ամեն ինչ փոխադարձ լինի։ Այդ իմաստով ինձ թվում է այդ լորեցու բաց լինելու մեջ, որ ինքը իսկապես բաց է, ինչ որ հատուկ բաներ չի անի, այլ ինչ էմոցիաներ որ ունի, կարտահայտի, այդ շատ ոգևորում է ու շատ ուրախ եմ, որ առիթ ունեմ, այսպես ասած, այս տոնը ձեզ հետ միասին նշելու։ Երատոնին իրենց կատարումներով Ալավերդիների բարձր տրամադրությունն են ապահովում նաև հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի սոցիալ-կրթական կենտրոնի հայկական զարդանախշեր Պարի խմբի կատարումները, ումն առաջին անգամ է Ալավերդում։ Շատ տոնական է տրամադրությունը և չենք սպասում, որ այսքան բարձր կլինի այս միջոցառման այս ամբողջ կատարումը։ Ալավերդի խմբերից հետո Երևանի երկիչների հետ մեր պարերը, ժողովրդական պարերը ուզեցանք որ ներկայացնենք և հասցնենք մեր ամեն համայն հանդիսատեսը։ Էստրադային սիրված կատարումներ, հետո նաև ժողովրդական սպասված պարեղանակներ, ահա տոնական օրվա ավարտը, երբ մարզադաշտում չի ձանձրանում ոչ ոք ու Ալավերդիները լիարժեք ուրախանում են։ Մարզադաշտում իսկական բում առաջացրեց սիրված երգչուհի Լիլիթ Հովանիսյանի մուտքը։ Լիլիթը նշեց, որ թեև համերգային ծրագրով Ալավերդում առաջին անգամ է, սակայն քաղաքն, ինչպես նաև Թումանյանի տարածաշրջանն իրեն անչափ հարազատ է, քանի որ գրեթե բոլոր ամառային արձակուրդներն անցկացրել է Օձուն գյուղում, որը մոր ծննդավայրն է։ Երևի կեսը, լավ, 40% իմ կյանքի անցկացրել եմ գյուղում, Լոռիում ու ինձ համար ամենավառ իմ հիշողությունները մանկական կապված են հենց Լոռվա հետ ու ինձ համար գերագույն հաճույք էր այստեղ ելույթ ունենալը ու այսքան ջերմ հանդիսատես, որ լոռեցիներն են, չգիտեմ էլ կա թե չէ, չգիտեմ, մեծ բավականություն ստացա։ Հազարավոր ալավերդիներով ու թումանյանցիներով լեցուն Մետալուրգ մարզադաշտում տոնական օրը մոտենում է ավարտին և գիշերային երկինք մխրճվող հրթիռներից առաջացած հրավառությունը մարդիկ դիմավորում են օվացիաներով։ Տոնն ավարտված է, ցտեսություն ու մինչև հաջորդ տոն։